Ողջույն անգին ազգ։ Այս վլվլիկների վերջը եկավ ի վերջո։ Մեր պետականությունը մնաց ու կմնա կայուն։ Շուշին չենք տվել։ Մի քանի բաներ ունեմ կիսվելու, որովհետև մի քանի անգամ որ ասել եմ շատերը համաձայն չեն եղել, որ հայի ուժը դուրսը լիքը գործ ունենք անելու։ Նախ առաջի հերթին ինչպես միշտ փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգու սրբո ամեն օրտյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ ընդ աչն մեր հոր եւ գալիս է։ Սկսեցինք ուրեմն անգին ժողովուրդ։ Ուրեմն այսպես դրսի պորնիկի լակոտները հենց Գլենդելի հայերի անունից վեր են կացել, մի հարուրատ տատիկ պապիկ են բերել, խեղճերը դեղերի ժամնա, սոված են այդ ցրտին բան հավաքել են։ Նիկը դավաճան բան մարդը ատամները տեղը դնելով գոռում է, հա պապիկ ջան արի սուպդ կեր չմրսես, բան sense բաներ են արել։ Այդ Գլենդելի հայ ժողովրդի անունից է սարել Արտուրիկ, Արմեն, այն ինշորանս ծախող Արմենը AMG-ի տաղավարի վրա։ Ճանաչի բոզի տղեկի տազգ։ Ճանաչեք։ Ուրեմն Վազգեն Սարգսյանի ելույթն եմ նայում, ասուլիս կներեք, եւ նույն բանը այսօր ա կրկնվում, Արցախի հայ ժողովրդին չի վերաբերվում խոսքս, բայց Քարաբաղցի պորնիկի ճտեր, դուք եք քանդել իմ երկիրը, մի բան եկել եք Երևան գուլյա տլեք, նույն բանը կրկնել եք 90-ականներին, նույն բան ուզում եք կրկնեք հիմա, Քարաբաղցի բոզի տղա, դու քանդել ես իմ պետականությունը, դու իրականացրել ես հոկտեմբերի 27-99 թիվը, դու կառուցել ես մի հատ մեղվի փեթակատիպ անճաշակ մի բան հյուսիսային պողոտա, եւ քո երեսից պապիկներ են սրտի կատվածից մահացել իրենց պապական տներից, Քոչարյան Ռոբերտ Բոզի ծնունդ, սատկացնելու են քեզ, վճիրդ պիտի լսես, տղիդ կողքն են կախելու Բոզի տղա, էսի թող լսի ամբողջ ազգը, մի հատ դոգ ունեք Ֆրանսիայում, ով է էսի անգիններ, հիմա ես ուզում եմ իմանամ ով է, որովհետև ազգի գործը հիմա շատ թեժ է, մի հատ քթեք սրան, մի հատ լայվ անենք հետո ժողովրդի ու ազգի առջև, էլի երկու հարց ունեմ իրան տալու, մարդիկ հետաքրքրվում են, Քոչո, համ դրսի տղեկ, համ զինվորական, համ ոստիկան, համ ԱԱՑ, համ կամավորական, համ էլ ներսի տղեկ ու դրսի տղեկ, բոլորը ճշտել են քո ու քո տղու Բոզի տղա ալելը, էսի ազգը թող լսի, զենքերը ցած դրիկ ոնց որ Վազգենի օրոք, ոնց որ 80-ական 90-ականներին լքեցիք երիտասարդ երեխեքին, Քարաբաղցի պորնիկի տղա, եկար դիվիժենի անես Երևան ու Երևանի 19 տարեկանը զոհվի, քո խրամատը կայնելով այ պորնիկի ջուտ։ Շուշին Քարաբաղցին ա տվել անգիններ, դաշնակի հետ հանդերձ, Քոչոն։ Իմ վարչապետը ոչ մի բան չի ստորագրել, ոչ մի բան, թղթիկ կտոր, թող կողի հետևը, Կրեմլին կլնի, թե Վաշինգտոնը կեղնի։ Գլենոքսի վրա փողեր եք հավքեք, կեսը գնացել է այս պորնիկի տղեկին, հիմա զինվորներս վերադարձել են կամավորականները։ Ես մի հատ կին գիտեմ իր ընտանիքից ամուսինը, տղեն աղբերը, մի ընտանիքից 3 հոգի կամավորական, վերջերս արա ժամեր առաջ են իջե դաշնակ Բոզի տղեկ։ Ուր է այդ փողերը։ Ընչի այդ ընտանիքը մի 2000 չես տանում դնես սեղանին, գոնե նորմալ նոր տարի անենք, վերալիցկավորվենք, որտեվ Շուշի չի մենակ, ընդ Նախիջևան ունենք, բան ունենք, գործ ունենք անելու այս սերունդի հետ, պորնիկի տղա, կնգատ քթի քաշելիքը, ձեր Գառնիկ Սարգսյան, այս մի հատ էլ գանձապահ ունեք, ստե մի հատ պորնիկի ջուտ, հա, Հովնան Սրբազան ու Մուշեղ Սրբազանի փրթեներով, ձեր կնանիքի քիթը քաշող քոքը, ինձ հետաքրքիր է։ Զինվորից փողն ուր է կամավորականի, սարը այդքան փող հավաքի Գլենոքսի վրա։ Ուր է այդ փողը։ Ով որ հավաքել է Գլենդելի այս Գլենոքսի վրան փող, էսի սուրբ պատգամա։ Այդ փողը պատկանում է կամավորականներին։ Պորնիկի ճտեր, մինչև վերջի կոպեկը կհաշվեք, մենք պետք է ճշտենք, հիմնադրամի փրթեին ինչքան եք տվել։ Արտ գործերի հետ կապված, այս ուսփյուր կոչվածի հետ, հարգարժան գերագույն հրամանատարս, այս Բոզի տղեկին սաղին սիկտիր ես անում, դեսպանին էլ ես սիկտիր անում ստե, մեր հետ չի աշխատե, թիկունքդ բաց են պահե, ու այս նապալյոնիկ պորնիկները քո թիկունքից են խփե, ես էդի վաղուց եմ ասե, եթե թիկունքիցդ խփող չլեին,
Իպահային թույլ կտային, որ ներկա լիներ դու երբ որ եկար լոս եւ հանդիպում ունեցար, բայց դեսպանատան մուտքը մեր դեմը փակեր իրանք դասավորին սադավորին, որ Արտուր Սահակյան ու լավ լսի վարչապետս Հարութ Սասունյան KGB-ն, որ 650 միլիոն ԱՄՆ դոլարի տնորենն այս բոզի ծնունդները անենց արեցին, որ ես ներկա չլինեմ, որ այսօր իմ վարչապետի կնոջ անձնագիրը ինչ ես հետ տալի այ ղախպա, լավ չես գնաց սառը ջերմուկ խմի, լիքը երեխա եք սպանե, պորնիկներ։ Իրանք անենց արեցին, որ ես ներկա չլինեմ, որ այս բոզերը իրականացնեն այսօր այս գործը, որ կայնեն ասեն Գլենդելի ժողովուրդը Նիկոլի հրաժարականն է։ Նիկոլին մենք ենք կտրել այ բոզի տղեկ։ Արմեն Սարգսյան, սիկտիրդ քաշի իմ հայրենիքից։ Քո անգլիացի կիսա պեպենոտ լակոտ աշուխ լակոտների դե վեկա ռադեղի երկրիցս։ Եվ այն падգամավորը, որ հանգարց քեզ կասի դու ճիշտ ես։ Սուզվող նավի մեջից մկները շատ շուտ են նետվում, չէ։ Քո ամուսարի փայաբաժինն էլ դիր սեղանին, էդի պտի ճշտվի։ Մենք գիտենք էդի կրեմլինատերը դու պրոստը չուչելն ես տրա։ Անգին ազգ ու ժողովուրդ։ Կանգնում ենք պետականության թիկունքին։ Եվ են պորնիկի ճտերը, որ դրսում իսփյուրք են ասել, մենք վերագրում ենք այդ վերնագիրը։ Մենք դա անվանում ենք հայ ժողովուրդ, իսկական նվիրյալ, որ կան Գլենդելի քաղաքում, կան Նորթ Հոլիվուդում, այն Նորթ Հոլիվուդցիների սրտին մեռն է մարը։ Չգիտեմ, մտե կուտակված է ճիշտ մարդ լիքը։ Բուրբենքում, Փասադենայում, դուս, մեր կյանքից դուրս եկար սատկացնել բոլոր դավաճաններին ազգ։ Գնդակահարել բոլոր դավաճաններին, որովհետև պատերազմային իրավիճակում, երբ դու զենքը վայր ես դնում եւ լքում ես քո խրամատը, դրան ասում են desertion. Desertion has one punishment. Death by firing line, bitch. Last word, last cigarette. Որովհետև երթում ունի, what's up, buddy? Երթում ունի յուրաքանչյուր կանգնած զինվոր, որ ասում է I will not abandon my post until properly relieved. So if you desert your post during war, you get shot to death, bitch. You deserted your post, you're going to be shot. You're going to stand in front of a tribunal. Kosharian's going to watch all of y'all being shot, and the last word and last cigarette belongs to Robert Kocharian Bozitsanund. Կոնկրետ Վանեցյան, քեզ բերել էին Արմենի հետ աշխատեիր, թե պոչին կայներ, որ չկարնար աշխատել։ Պարոն Սարգսյան, դու մեր ՀՀ նախագահն ես, եղբայր։ Ոնց Նիկոլը պետք է հրաժարվի։ Նիկոլի մենք ենք ընտրել, քեզ ոչ մեկը չի ընտրել, ոնց եկար, նենց է գնանք է։ Դու նեղանալու բան չկա, լավ պարող տղա ես, ընդ շտգլարը, սենց բաներ ունես ընկե։ Հիմա ես Գլենոքսի վրան ինչքան փող որ հավքել եք, ով որ չի ուղարկել։ Կամավորական կռվող տղեկը վերադարձել են, կոպեկ առ կոպեկ նոր տարվա բերան տղեկը տժժալու են Երևանի կենտրոնում մեր հաղթանակն են տոնելու, որտեվ թուրքի մորը շինելու եմ, ռուսնե սրբիչա տանել բերելու սաղ գիշեր։ Եղավ արա։ Բերեք այդ փողերը տղեկին ա պետք։ Հայկական հիմնադրամ։ Տռուսիկդ գլխիդ եմ քաշելու։ Պարոն Մնացականյան, խնդրում եմ, հրաժարականից հետո գոնե կամավոր աշխատեք ազգի համար, ճշտեք ես ինչ ալշ վերիշներ, այդ ոնց ամբողջ Արցախի այդ հատվածում 4 հատ տանկ ալում, արա։ Դավիթ Հայր իր պատմությունից մեկ բան է սովորում, որ հայն իր պատմությունից բնավ չի սովորում։ Հավաքվեք տղաներ գործ կա, այսօր 5-ին ձեր համազգեստ ու հակուկ կապը։ Կներեք, հա սանվը բետ շատ են ասում, այդ բյով բառը, բյի տղաբան, ներողություն եմ խնդրում, երեխեքիցս, հարսիկներից, բոլորիցդ ներողություն եմ խնդրում, բայց մեր բառարանի մեջ չկա, բոզի տղեն այդպես է, թայթլը այդպես է, հասկանում եք, այս Քարաբաղցի բոզի տղեն խփեց մեր ամբողջ պետականությունը, ընդեղ Դեմերչի անբան բոլորին Վազգենին։ Հիմա նույնն էին ուզում անեին ժողովրդի վրա, իսկ չարչարված ժողովրդիս։ Դուրսնել, ներսնել, Եվրոպա թե Ամերիկա, չգիտեմ։ Մահ բոլոր դավաճաններին սատկացնում ենք մարդասպաններին։ Հա, մի հատ էլ հլա հավաքվեք պահանջեք վարչապետի հրաժարական,
Որներդ փեդամտ է դուք լավ գիտեք էդի։ Գլենդելի անունից չխոսակ բոսյակներ, ամենաճիշտ հայը Գլենդելում կայնած թե բրբենքում խոսում է ձեր հետ դաշնակ ալկաշ նարկաման պիոս պորնիգի լակոտներ։ Հելակ մեր կյանքից, այդ տերորիստ պորնիկներ, հելակ մեր կյանքից, ձեր կաշարված ոստիկաններն էլ են մի երկու հատը ճշտված, couple of cops that took bribes from you dashnaks, Glendale, Burbank, LA is too big a mess to figure out, you know. Yeah, we know all this shit. We know all this shit. Okay, Pornik. Ազգի տուրքը դիրսեղանին 650 միլիոն ԱՄՆ դոլար, պարոն Հարութ Սասունյան միլիոն ու կես ժողովուրդը հաց ու գործ չունի աշխատելու, Պորնիկի ճուտն ինչ ես տրետ տակը տետի, որովհետև կրիպտոմասոնիկ սիոնիստ դաշնակ ես, եղավ դաշտան, այդ պարտիանկա, պատտել եմ քեզ իմ զինվորի սապոկին, որ փափուկ քայլի Պորնիկի ճուտ, այդ զոհված երեխեքի ընտանիքները պետք է ապահովվի, այս կռվից նորեկած տղեկը պետք է նորմալ նոր տարի անեն մի հատ հոգեբանական այդ հոգեկան աշխարհը իրանց վերալիցկավորվի, նորմալ նոր տարի անելու կռվող ամբողջ անձնակազմը 150 միլիոն փող հավքիկ բոզի տղեկ ուր է այդ փողը, Գլենոքսի վրա փող հավաքող թուլեքը ուր են, մեկ մեջտեղ ով գիտի մեջտեղ ելեք, ես գիտեք ինչ, ինձ երկու անգամ չեն կարա սպանեն արա, այդ փողերը հավաք է տարե, կալմե, չեն արե, չի գնացեք ամավորականին, ամբողջ Արցախի կռվի մի ամբողջ հատվածում 4 հատ տանկ ա եղել, այդ զինվորիս կողքը որ կայնել ես, Արցախ ստրոնգ, մորներդ կլացցնեն Պորնիկի ճտեր, խանութներում այդ բաքսերը որ դրել եք Գլենդել, Նորթ Հոլիվուդ, Արցախ ստրոնգ ա գրած վրեն, այդ փողը ուր ա եթում, ժողովուրդ խափել են ձեզ ու շարունակում են խափել, եղավ, որովհետև քնապարկն ու յոգրան դոշակ ու բարձը կարող և տակ շորեր ապահովող մայրերին գիտեմ, ընդե տրանց կոպեկը չկա, սուտ են, մեկ երկուսը կա, որ ճիշտ են աշխատե, են էլ չի հասցրել կարիքները, հավաքվեք իրար գլուխ այսօր 5-ին, հակ ու կապ ու վարժություն, նրանից հետո ամսի 24-ին մեր դեսպանատան դեմը, Հարգարժան վարչապետս մենք նոր դեսպան ենք ուզում, էսի կատակ չեմ անում, բոլորին, բայց, երբ որ մեկին հանում ես, են իրա զամը, օգնական, բոլորին ես սիկտ իրանում, որ մաքրվի, եղավ, որտև քեզ չէին սիրում ստեղ, բայց մենք ենք ընտրեք ես, մենք ազգովի ենք ընտրեք ես, եթե հրաժարվես ուրեմն դավաճանում ես մեզ, Փառք անվան հոր և որդվո և հոգուն սրբո ամեն, Օրտնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է, ով որ նստավընդ աչն մեր հոր և գալիս է, մեր զորամասը ապահովի վարչապետս, գործ ունեմ անելու հայրենիքում, ամոթ են պետականությանը, որ չի ապահովի նման սուրբ ուղտ, ճիշտ նպատակ և նրան ուղղություն տվող Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գավազանով ու ծուփով առաջնորդվող հայկական լիգիոնի կորպուսը, Ռիգիոններում էլի, մարզերում, ասենք, I don't know, գյուղերում միտեղ, բայց մի հատ տարածք ա պետք ինձ, որ սկսենք ճիշտ մշակել կամավորական կոչվածը, այս տղեկին իսկական ուղղություն ու լիցքավորում ա պետք, այդ փողերը ղրգմեք այս տղեկին, պրյամո, ոչ թե չերես դաշնակ, սպյուրքի հետ կապված ով ունես չունես, անգին վարչապետս, ով ուզում ալի, ով ուզում նեղանալ ենալ, բոլորին սիկտիվ, սաղ ձերը, սաղ ստախոս սատկում են, պատմությունը կրկնվավ, Քարաբաքցին զենքը դրեց փախավ, Քոչոյի կոմը կազմակերպեց, Երևանում ցույց գուլյատ նիվաներով, ավտոներով, մեր Երևան երեխեքի իրանց խրամատներում կայնած, նացիբ ես, ես թուրքին ենք տալու, չատլախներ, դուք դավաճան եք, սիրում եմ քեզ ազգս, դուխով մինչև վերջ Աստված օրհնի ձեզ բոլորիդ տղաներ աղջիկներ, և են կամավորականներին, որ իմ պետականությանը որ ինձ համար սրբությունա տերուտ իրական են, մենք երախտապարտ ենք ձեզ տղաներ աղջիկներ, ապրեք, մայրեր, ապրեք։